Ողջույն։ Այսօր վերջապես առաջարկում եմ միասին պրակտիկա անել։ Պրակտիկան լինելու է պրանայամա, շնչառական վարժություն, որը կոչվում է լուսնային շնչառություն կամ արծվի շնչառություն։ Որ դեպքում կարող ենք կիրառել այս շնչառությունը, ինքը 3 տարբեր երևույթների հետ աշխատող կախարդական փայտիկ է, այդպես իրան ասենք, կամ բանալի։ Առաջինը, որ դեպքում կարող եք կիրառել այս վարժությունը, դա գլխացավն է։ Երբ ունենք գլխացավ եւ ուզում ենք ազատվել նրանից առանց կողմնակի հապեր օգտագործելու, վարժությունը ցուցված է անել 5-ից 10 րոպե։ Իհարկե կապ ունի ինտենսիվությունից գլխացավի ինչից է առաջացել, բայց մեծամասամբ սա աշխատող գործիք է եւ մեկ անգամ ինձ բախտ վիճակվեց ին վրա անգամ դա զգալու ու փորձարկելու։ Երկրորդը, որ դեպքում կարող ենք աշխատել այս գործիքի հետ։ Այն դեպքում, երբ որ մեր մենտալը ակտիվ է, մտքերը շատ ակտիվ են, մտքերի հարձակում է կամ զգում ենք, որ պիտի քնենք, բայց միտքը չի հանգստանում։ Անում ենք այս վարժությունը նույնպես 5-ից 10 րոպե ցուցված է սկսնակներին։ Կզգաք, որ մի տեսակ միտքը հանգստացավ, հա, եւ ինքը ակտիվացնում է նաեւ մեր պարասիմպաթիկ նյարդային համակարգը։ Երրորդը, որ դեպքում կարող եք կիրառել այս շնչառական վարժությունը։ Դա երբ որ մեր կյանքում ունենք ինչ-որ երևույթներ բացասական, որոնցից ուզում ենք ազատվել։ Անհանգիստ մտքեր, բացասական մարդիկ, հա, բացասական մտքեր, բացասական երևույթ, ինչը մեզ տանջում է, մեզանից էներգիա է տանում, հա։ Այդ ժամանակ նորից անում ենք այս շնչառական վարժությունը, ցանկալի է հասցնելով մինչև 10 րոպեի։ Երրորդ այս դեպքում, երբ որ ուզում եմ ազատվել ինչ-որ բանից, ուղղակի նստում եմ, մտադրանք եմ անում նախապես, որ այս պրակտիկան անում եմ, որպեսզի ազատվեմ այսինչ երևույթից։ Հա, մի երևույթ ընտրում եմ եւ անում եմ հասցնելով մինչև 10 րոպեի։ Այս դեպքում սա արդեն ոչ միայն պրանայամա է աշխատում, որպես նաև մեդիտացիա, երկուսը մեկում, մեդիտատիվ տեխնիկա, պրանայամա։ Հավելեմ միայն, որ ցանկացած շնչառական վարժություն, մեդիտացիա, ցանկացած պրակտիկա յոգայից, որը դուք կատարում եք, պիտի սովորեք դա կատարել սիրով։ Երեխայի ոգևորվածությամբ, ով մի նոր բան է ուզում հետազոտել այս աշխարհում, սովորել։ Եթե պիտի անենք տհաճությամբ, ավելի լավ այս պահին բաց թողենք ու մի քիչ ավելի ուշ մոտենանք այս գործիքը կիրառելուն։ Կլինեն դեպքեր, երբ որ մարդ, քանի որ միայն ձախ քթանցքով ենք աշխատելու, ձախ քթանցքը սենց խիստ պատճառ ունի, փակ է։ Մեզ տհաճ է երկար, ասենք 1 րոպեից ավել ձախով վարժությունը կատարել, բայց շատ եմ ուզում կատարել, հա։ Այդ դեպքում միայն թույլատրվում է ձեռքը իջացնել, աջ քթանցքը փակող ձեռքը իջացնել եւ շարունակել վարժությունը տեմպը պահելով, հաշիվ, որովհետեւ գոյություն ունի, հաշիվը պահելով, բայց կատարելով 2 քթանցքով։ Սա էլ հասկացանք, հա, որ հաճույք ենք ստանում process-ից։ Եվ հիմա առաջարկում եմ միասին 1 րոպե մոտավոր փորձարկել այս վարժությունը, որից հետո դուք կարող եք դադար տալ եւ արդեն ինքնուրույն կիրառության մեջ դնել։ Եթե հետևեք իմ խորհրդին, ապա 7 օր անընդմեջ առավոտյան եւ երեկոյան կիրառեք 5-ից 10 րոպե հասցնելով։ Դուք արդեն կզգաք ձեր անձնական փորձով, թե ինչ հրաշք գործիք է այս վարժությունը։ Եվ այսպես, նստում ենք ողնաշարը ուղիղ ցանկացած դիրքով, որտեղ հեշտությամբ կպահեք ողնաշարը ուղիղ։ Ես նախընտրել եմ այս տարբերակը, ծալապատիկ։ Բայց դուք կարող եք նաև չոր աթոռի ծայրին նստել։ Կարևորը ողնաշարը ուղիղ ենք պահում ողջ ընթացքում։ Երբ որ պրակտիկայի մեջ եք, չեք ծռում պարանոցը, հա, ծնոտը վերև չի, այլ ողնաշարը ուղիղ, ասես գաղթունից ինձ ձգում են դեպի վեր, ծնոտը մի փոքր նայում է ներքև, ուսերը հետ ու ներքև, սիրտը բաց։ Զգացում տվեք, հիմա եկեք նստենք։ Եվ զգացում տվեք, որ ձեր ողնաշարի երկայնքով պոչուկից մինչև գլխագագաթ ճառագայթ է երևակայական անցնում, դուրս է գալիս գլխագագաթից ու դեպի երկինք է ձգտում, ասես ձգում ենք մեր ողնաշարը
ու ակտիվ ենք պահում միայն ողնաշար ուղիղ պահող մկանները, ձեռքերը հանգիստ դրված են ոտքերին, դեմքի մկանները խաղաղ, ձախ ձեռքը, սա ձախն է, բարձրացրեցինք, բութ մատը մատնեմատի հիմքին դրեցինք, փակեցինք, սա էներգիան պահպանող մուդրա է, ոչ միայն էներգիան պահպանող, բայց հիմա մենք այս ֆունկցիայով ենք անում, ձախ ձեռքը, այս մուդրայով, մուդրա ձեռքերի դիրքն է, դրեցինք ձախ ոտքին, ձախ ձնքին, աջ ձեռքը բութ մատը մատնեմատի հիմքին, ցուցամատը ակտիվ, փակեցինք մեր աջ քթանցքը, ողնաշարը ուղիղ, բաժությունը կարելի է անել բաց աչքերով, ցանկալի է կիսաբաց աչքերով, նաև սկսնակներին փակ աչքերով, ինչպես որ հարմար կգտնեք այս պահին։ Եվ ունենք հատուկ հաշիվ։ 1 հաշիվ շնչում ենք 7 հաշիվ արտաշունչ։ Մտովի 1 շունչ, մտովի 7 հաշվելով արտաշունչ։ Գնացինք, տեղավորվեցինք, փակեցինք ցուցամատով աջ ձեռքի, աջ քթանցքը։ Եվ գնում ենք 1 հաշիվ շունչ, 7 հաշիվ արտաշունչ, շունչ, 7 հաշիվ արտաշունչ, 5, 4, 3, 2, 1, շունչ և ծորացող արտաշունչ, 5, 4, 3, 2, 1, շունչ, 5, 4, 3, 2, 1, նորին շունչ, 7, 6, 5, 4, 3, 2, 1, շունչ, մտովի հաշվելով շարունակում ենք։ Շարունակում ենք ինքնուրույն տեմպը պահել, ես զուգահեռ հուշումները կտամ, արտաշնչի ժամանակ բաց թողեք ողջ լարվածությունները, ասես մեր տունը ներսից մաքրում ենք, արտաշնչի ժամանակ դուրս ենք հանում, ողջ հին մոխրացած էներգիաները մարմնից, շարունակենք ևս 3 անգամ, մտովի հաշիվը պահելով, զուգահեռ հետևեք, որ ճակատի կենտրոնում լարվածություն չլինի, թուլացրեք լարվածությունը, թուլացնում ենք նաև ծնոտը, ասես ատամների արանքում 1 բրնձի հատիկ տարածություն ենք պահել, վերջին անգամ էլ փորձենք, 1 հաշիվ շունչ, 7 հաշիվ արտաշունչ, կավարտենք այս պահին, կարևորը որ տեխնիկան փոխանցեցի, դուք այդ տեխնիկան արդեն գիտեք, որ դեպքում կիրառեք, ինքը շատ ցուցված է քնելուց առաջ դա անել, ամենակարևոր նախապայմանը, հաճույք ստանալ մեր շնչառության ամեն ակնթարթից, յուրաքանչյուր շնչից, յուրաքանչյուր արտաշնչից, դա կարևոր նախապայման է, որը մեր հաջողության 50%-ն է նվազագույնը։ Ուրախ եմ, որ այսօր ինձ մոտ ստացվեց կիսվել ձեզ հետ այս հրաշք գործիքով, ուրախ կլինեմ, եթե ստացվի այնպես, որ դուք կիրառության մեջ ինչ-որ արդյունքների հասնեք, կիսվեք ձեր փորձով, կոմենտներում, ինքը հակացուցումներ չունի, թերևս հակացուցում կարելի է համարել, երբ քիթը նոր ենք վիրահատել, վիրահատություն է եղել շնչուղիների և այդ դեպքում միջնապատի, այդ դեպքում իրան արդեն անում ենք ռիաբիլիտացիոն շրջանը անցնելուց հետո, շատ նուրբ, որոշակի ժամանակ հետո։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, մաղթում եմ, որ այս պրակտիկան ձեզ միայն օգուտ բերի ու եթե 7 օր անընդմեջ դուք անեք, ինչպես եւ որ ասացի, կարծում եմ դուք արդեն կհամոզվեք, թե ինչ հրաշք գործիք է սա։ Նամաստե։ Եթե պրակտիկայի ընթացքում կզգաք, որ ձեզ մոտ առաջանում է գլխապտույտ, թեթևակի սրտխառնոց, աչքերից արցունքը գալիս կամ հորանջ է սկսվում, դրանից չենք անհանգստանում, այլ ընդհակառակը։ Դա